Փաստորեն բոլորից անչափ շնորհակալ եմ աջակցելու համար բոլորից։ Փաստորեն դատարանը խափանման միջոցը փոխեց։ Ձեր պաշտպանն ասում էր, որ շատերը այս օրերին հայհոյում են, եւ դուք չեք էլ գիտակցել, որ դա իր մեջ հանցանք է ըստ էության պարունակում։ Ինչ որ բան այս առումով կարող եք ասել։ Դե չգիտակցելու առումով, գիտեք ոնց, Անե ջան, ասենք այսօր եթե գլոբալ վերցնենք, Հայաստանի Հանրապետությունում առհասարակ ուղիղ եթերներում 70%-ը հայհոյանքներ են հնչեցնում, որ տենց չեմ կարող ասեմ, չեմ, ասենք այդ բանը չեմ գիտակցել, որ ինձ դրա համար կարան սենց ոտնձգություններ լինեն։ Երեկ Մայրաթոռի բակում էլ վեհափառ հայրապետի հասցեին հայհոյանքներ էին շաղ տալիս, այդ թվում լրագրողների։ Ես չեմ նկատել, որ ոչ մի ՔՊ-ական, երբ որ վիրավորում է ընդդիմադիր կուսակցական թեզերին կամ ընդդիմադիր կուսակցական անդամներին, ենթարկեն քրեական պատասխանատվությամբ, ինքը ինչ հանգամանքներից ելնելով դուրս է գալի, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ երբ որ քննադատում են ՔՊ-ականներին, ուրեմն պիտի պատասխանատվեն օրենքի առաջ։ Տվյալ դեպքում խոսքը ոչ թե ընդդիմադիր հայացքներ ունեցող անձի մասին էր, այլ վեհափառ հայրապետի, այսինքն բազմաթիվ հավատացյալներ նրան։ Ես բազմիցս ասել եմ, մենք մեր եկեղեցու կողքին ենք, մենք մեր վեհափառ հայրապետի կողքին ենք, դա կլինի ազատության մեջ, թե անազատության մեջ, ես ողջունում եմ բոլոր այն անձանց, ովքեր որ աջակցում են եկեղեցուն եւ վեհափառ հայրապետին։ Շնորհակալ եմ։ Որևէ բան դուք ուզում եք ասել։ Նաև չէ, եթե նիստի դահլիճից դուրս գանք, ես խաղացքը վերցնենք, արդեն կարող ենք։